Դուք որ երբ Հա։ Երբանից ես ստեղ։ Ինչքան վաղ ես ստեղ ես։ Մայիսի 8-ից էստեղ եք։ Իսկ ձեզ մոտեցել են պետական կառույցներից, քաղաքային իշխանություններից, մոտեցել են ձեզ օգնել։ Ինչ են ասել։ Բայց չես ասել դուրս գամ ուր գնամ։ Մի հատ տեղ ասեք գնամ։ Հա։ Տեսեք, սիրելի հայրենակիցներ, այստեղ մենք լուրջ խնդիր ունենք։ Մարդկանց տեղահան արեցին, բռնի տեղահանեցին, բերեցին, ու քանի որ օրինակ այս պապիկը, որ հարգանքի արժանի մարդ է, պատերազմի մասնակից, նաև զոհվածի հայր եք, ինքներդ գնդապետ եք, այսօր հայտնվել եք այս վիճակում, ստիպված եք անցումի տակ ծվարել, որովհետև պետական աջակցություն չունեք, չունեք կացարան և չունեք նաև հնարավորություն կացարան վարձելու ու այդ գումարը տալու։ Պետական աջակցություն այդ 50 հազար դրամը, ես խնդրում եմ նորից ասեք, ինչ հիմքով կտրեցին։ Հա։ Այսինքն տարել են վարձաշեն, տեղավորել են իբր, կտրել են փողը, ճիշտ է։ Իսկ ինչի համար եք դուրս եկել Վարդաշենից։ Ապրելու տեղ չի, ասեց։ Հանելուց հետո դիմել եք, որ գումարը վերականգնեն ձեր այդ 50 հազար կոչվածը։ Ցուցակ։ Հիմա դե 50 հազար է չէ, գումարը այնքան են փոքրացրել, կարծեմ 30 են սարքել, չէ՞ ոնց որ։ Ինչքան։ Բայց ստանում եք դուք ձեր 36-ը։ Քիչ քիչ է ստանում։ Պիտի նվազագույն բան է տալի քեզ, թոշակ։ Շատ լավ, մենք ձեզ տեղեկացնենք, որ Երևանի ավագանու Մայր Հայաստան խմբակցության անդամներն ենք եւ մենք մեր լիազորությունների շրջանակում կդիմենք հենց այսօր քաղաքային իշխանությանը, պահանջելով ձեզ համար կացարան, կացարան։ Գոնե հանրակացարանային որևէ տարածքում չեք կարող։ Բա, չեք ուզում։ Բա ինչ եք ուզում, ասեք։ Մի հատ առանձին դոմիկ լինի, սեփական տարածք եք ուզում, փոքր։ Հա։ Հասկացա։ Ոնց հասկանում եմ, աշխատանք էլ չունեք։ Լավ։ Մենք կփորձենք ձեզ օգտակար լինել։ Իսկ